Հրատապ լուր։ Սա պետք է լսեն բոլորը։ Խնդրում եմ, տարածեք։ Ժողովուրդ ջան, համբերեք, դեռ շատ զարգացումներ են լինելու։ 3, հենց այնպես չէ Արցախի ժողովուրդը դուրս եկել փողոց եւ պահանջում այраиք հարությունյանի հրաժարականը։ Հիմա կհարցնենք, ինչ զարգացումներ Ձեզ չթובה թե բախտագուշակ եմ, բայց արդեն པարզ երևում է Արցախում ինչ խմորումներ են տեղի ունենում հայաստանյան ընդդրություններից անմիջապես հետո։ Իբրև արիթվել Արայիկ հարությունյանի, Նիկոլ Փաշինյանի շնորավորելներ, աբսուրդ, այլ ո՞նց կլիներ։ Իրանց համար թշնամու կերպար են ստեղծել մեր վարչապետից, այդ դավաճանությունը, այդ թշնամանքը ձեր մեջ փնտրեք, ձեր մեջ։ Կոնկրետ Ղարաբաղյան կլանի պարագլուխների, որ կուրօրեն վստ아ում են Արցախ Հայաստան լարվացության հեղինակներն են, Ղարաբաղյան կլանի պարագլուխները, որ ամեն կերպ աշխատում են անջրպետ մցնել հայության երկու հատվածների մեջ դարիվս նոր է հայաստանում հեղափոխությունը հաղթանակ տարել երբ արցախի ազգային անվտանգության ծառայության պետ Վիտալի Բալասանյանը հայտարարեց ով արցախը մարի հայաստանի մաս փողջ հատի արցախի սահմանը անկախ չընդունես որ մեր վարչապետը հայտարարեց արցախը հայաստան է եւ վերջ Անկամ ֆիզիկական ոչնչացման ահաբեկեց, բայց այս պատերազմից հետո Արցախն ինքնիշխան պետություն հայտարարող Վիտալիկը մեր վարչապետին ֆիզիկապես ոչնչացնել ցանկացողը Արայք Հարությունյանի հետ եկավ Հայաստան եւ մեր վարչապետը 110 միլիարդ դրամ հատկացրեց 44 օրյա պատերազմի հետևանքները վերացնելու համար։ Շատ ճ զավալվում եմ այս թեմայով քանզի առանձին հոդվածով հանդես եմ եկել։ Հիմա կենտրոնանամ Բուն ասելիքիս։ Այս ընտրություններին Հայաստան դաշնքի վարչապետի Տեխնազու Քոչարյանը հուսա հեղավ չկարողացավ կռել եւ հաղթել եւ այսօր Խիստ մանդրաժի մեջ է։ Երկընտրանքի առաջ է կանգնած, քանզի իրենք չի տեսնում օրենք դիրում։ Ինքը միշտ իրալ հրամայողի դերում է տեսնում։ Երկընտրանքի առաջ է կանգնած մանդատը վերցնի թե հրաժարվի մանդատից։ Բայց Սարյան Օհանյանը մի խորուրդ է տվել, որին հավանություն է տվել։ Ասել է՝ մեծ շանս է, երբ pattern-ը մի դիրք է զգравում, եւ այդ դիրքում ամրապնդվում ես։ Հետո էլ կողքի դիրքերն էս կամ անց կամաց զգravում եւ վերջում այդ pattern-ում հաղթողը դու ես լինում։ Բազմիմաստ այս խորուրդը շատ է դուր եկել դից հետ է պահել մի պահ։ Վերջապես մանդատի հետ կապված մի այլ նպատակ ելունի։ Կոկտովյան ձեռնմխելության իրավունքից եւ իր թալանի Արյունոտ անցյալի հանցագործությունների համար պատասխանատվությունից կխուսափի։ Բայց ասեմ, որ երեկ վարցախի բազմահազարանոց հանրահավաքը Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը Այդն ամբողջովին այլ իրավիճակ է ստեղծում եւ ինվերս արված վելուցանը գումարվում է այս նոր իրավիճակը։ Ուրեմն այսպես՝ բնավ պատահական չի հայաստանյան ընդդrunներից անմիջապես հետո Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը, քանի որ Քոչը միլիոններ շախտվեց, որ կը քրեր եւ դառնար Հայաստանի վարչապետ, բայց ինչպես ասում են, Մուրազը փորում մնաց եւ քանի որ իրպես Վեհանզնին Պալոսչե խորհրդարանուն նստել, Նիկոլի ինքնակայության տակ աշխատել մտածած որ ամենահարմար տարբերակը Արցախի նախագահի աթոռին տիրանալն է Քոչը վերլուծեց, որ Հայաստանի ժողովրդի կողմից երբեք էլ ընդունելի չի եղել եւ չի ել լինելու, թեկուզ միլիարդներ էլ thapi, մեկ է՝ իր արյունոտ անցյալն իրեն միշտ հետապնդելու է եւ մերժելու է Հայաստանաբնակների կողմից։ Փոխարենը Արցախցիները իրեն գեր կա բաց կընդունեն։ Դե գիտեք, որ Ղարաբաղյան կլանի մի, մի մասնաճյուղը հանձին է Վիտալի Բալասանյանի, որը հլու հնազանդ կատարում է քոչի բոլոր հրահանգները, ինչպես 44 օրյա պատերազմին կարողացավ դավադրաբար կազմակերպել մեր պարտությունը։ Օգերը հանձնեցին եւ Ղարաբաղյան կլանը ծախած տարածքները բարդկերը Փակեզալիեվին։ Հիմա այլ պատերազմից հետո կրկին նշանակվելով ազգային անվտանգության ծառայության պետի պաշտոնին կարողացավ ժողովրդին ցոթքի հանել եւ պահանջել Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Այո ինչ շատ ճիշտ հասկացաք շուտով կտեսնեք որ քոչնե դառնալու արցախի նախագահ այդ դեպքում կտեսնեք որ կլուծվի արցախի ցարքավիճակի հարցը եւ լեղը իմի տարածքային ամբողջականության խնդիրը օկուպացված տարածքները հետ կվերադարձնի ալիևը ին վերելուցիונה հիմքերուն եւ կտեսնեք որ արայիկ հարությունյանի հրաժարականից հետո քոչը դառնալով արցախի նախագահա արցախը որպես պետություն կհրճակվի եւ իրականում կունենանք երկու հայկական պետություն ինչպես 1948 թվականից իրարից բաժանված երկու ինքնիշան հարավան եւ հուսիսային կորիան Պաստորեն եկանք կանգնեցինք մի հանգրվանի առաջ, որ 1990 թվականից միջով 1994 թվականը մեր նվիրյալ տղաները իրանց կյանքը իզուր տվեցին, որ Արցախը Միանալ Հայաստանին ունենանք մեծ եւ հզոր Հայաստան։ Մենք հաղթեցինք պատերազմում, բայց պարտվեցինք դիվանագիտորեն։ 1994 թվականին Միշկեկյան հայտարակ Զինադդարից իվեր դատապարտում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի Բոբիկ դիվանագիտությունը, այլևս ոչինչ չեն կարող շփկել, եթե ցանկանում են ինքնիշխան պետություն թող առանձնանալ եւ իրենց խնդիրները սեփական ուժերով լուծեն։ 30 տարի Հայաստանը եւ աշխարհը սյուր հայությունը Արցախը դրած շալակին ման է տալիս, բայց ինչպես տեսնում ամքի գնահատվում եւ անգամ մեր վարչապետի շնորհորոըելը նման թշնամական կերպով արձագանքեցիկ իսկ ձեր վարչապետը հայաստանի բյուջեի դռները բացել է արցախ ցու առաջ բայց ինձ ասում է որ հայաստանը պարտավոր է այն դեպքում երբ արցախցուն տրամադրում են հայաստան ցու դեմ կա մարդ ու միտեսակ որը կանքը դել 10 միև նույնը շնորհակալ չի լինի եւ կասի որ քիչ է պատիվ ունեցող մորքուր դու ինչ ես հասկանում ինչ է նշանակում կորոպցիայի դեմ պայքար Եվ հետո, եթե դու համառորեն ընդդում ես որ Արմեն Դանիելյան, Արմեն Դանիելյանը գրում է. «Տղամարդը որքան է լավ ցուտ խոսի, կինը նրան միշտ էլ կերազանցի»։ Ասում էր, է՝ «Փիչան Թոդորոսը հայտնի կատագերգությունից, և նա ամենևին էլ չի սխալվում»։ Ինչու՞, որովհետև հայ հասարակությունը հայտնի մορքուրը պատվավոր ստում է։ Գերազանցելով բոլոր տղամարդկանց, թե բոլոր երեք նախագահների օրոք թալանված գումարներն ինքը վերադարձրել է։ Հետգրություն։ Հետևաբար, մինչ սպայի պատվից խոսելը, մορխուրը այն պետք է վաստակեր, իսկ մինչ վաստակելը պետք է այնունենալ։ Такшто մορխուրը պետք է խոսի ըստեուցիան, պատիվ ունեցող մορխուր։ Դու ինչ ես հասկանում, ինչ է նշանակում կոռուպցիայի դեմ պայքար։ Ու հետո, եթե դու համառորեն ընդդում ես, որ հետ էս վերադարձրել դաշնակցի տորոգ թալանած փողերը, ու չես խորշում նրա հետ դաշին կազմել եւ փրկել հայրենիքը, օբյեկտիվորեն հարցի առաջանում՝ ումից ոndashnaktsits ուրեմն մեկն միշտի շիր եթե այս երկրում իրականացվի իրական կոռուպցիայի դեմ պայքար զեզանից կմնա ձեր կմախները եւ ծակշալվարները տակշտո մի զառանցի Մի կարևոր արձանագրում բոլորն էլ տեսան է 2.5 տարվա ընթացքում շատ ու շատերի ворնոցը, թույնը, հայհոյա խառը տեքստերը, սուտը, ճարությունն ու կեղտը, որ լցնում են իրաց մեդիա դաշտով եւ լայվիստերով Կառավարության Ժողովրդի Փաշինյանի վրա, բայց իրականում Տիրախը Փաշինյանն է չէ, իրականում նպատակը հայաստանի փլուզումն է ներկայ իշխանության միջոցով։ Ջանկու երանք չեն խնայում ժողովրդին հյաստ հ պեսնել ամեն ձև, ամեն սուտ ու կեղծ լուրեր տալով, բայց ձեր փճած փուչիկը եւ դրան հավատացողները պայթեցին ուղղակի։ Ամենօրյա ձեր լայվերով կարծես ուրիշ մանու գործչուն է կյանքում անելու։ Ըստ էության դա էր ձեր աշխատանքը՝ ամեն օրիա ռեժիմով բռնաբարել մարդկանց ուղեղները օրական 3-ից 4 անգամ ժամերով լայվ անելով, ինչ մեթոդ ասես օկտագորցեցիկ մարդկանց հանելու քարավարության դեմ։ Պետության դեմ, դարձնելով ձերպես ստոր եւ հակապետական երիտներ։ Ձեր թույն ու տարախը որ թափում էինք միշտ այսօր էլ չեք հังգստանում կարագ ձեր լայվերը ստատուսները եւ մնացածը հավաքել միտեղ եւ նետել ձեր հետ միասին զուխարանը մարդկանց ինչ ասես չէիք ասում ժեխ զոմբի անասուն եւ նման բաներ իսկ մարդիկ իրենց քվեով փակեցին ձեր բոլորի երախները Չէի տալով որ ժեղնել եք դուք, բոմժնել եք, անասուննել, նայև դավաճանն ու կապիտուլյանտը։ Ժողովուրդը այս ցավ ու տարապանքից հետո այնուամենայնիվ մնաց իր ընդդրաց իշխանության հետ։ Մի գուցե մի բան գիտի կամ հասկանում է ժողովուրդը եւ վերահաստատեց իր իշխանությունը։ Ձեր սրտով է թե՞ չէ, ձեր խնդիրն է։ Կամ իշխանությունը լավն է, վատն է, S-ն է։, է Ժողովուրդը ընտրել է հաջորդ անգամ կուզի ուրիշին կտրի, կուզի նորից ներկային կտրի։ Ինքն է որոշողը ու ձեր ջանքերը զուր անցան, դրա համար է կեսօր շատ է դիաստափվել, որ չկարողացաք ձեր թույնը ներարկեք մարտկացի մեջ։ Այո, եւ տենց էլ լինելու է Ժամանակ մի ծախսեք մարդկանց ցննավորելու համար, համոզվեցիք, որ չի տ�ստացվում եւ այլևս չի տ�ստվելու, քանի որ ժողովուրդը այլևս առաջվանը չէ, բայց դուք մնացել եք անցյալում եւ դրա համար է, որ այդ պես էլ շատ ու շատ բաներ չեք կարողացել եւ կարողանում դիտակցել։